Հայաստանում միահեծան անսահմանափակ բռնակալության հաստատման փորձը, ընդ որում ամենացինիկ բռնակալության հաստատման փորձը։ Մեղադրանքը, որը ներկայացվել է Արշակ Սրբազանին, ուղղակի ծաղր է մարդկային բանականության նկատմամբ, ծաղր է սեփական ժողովրդի նկատմամբ։ Ինչ կուզեմ, էդ էլ կանեմ, չեք ուզում, ինչ ուզում եք, արեք։ Այդ մոտեցմամբ է առաջնորդում Նիկոլ Փաշինյանը։ Արշակ Սրբազանին փորձեցին վարկաբեկեն, տեսան չի ստացվում, Արշակ Սրբազանը ամուր էր, պինդ է, վեհափառի թիկունքին է կանգնած, վեհափառը կանգնած է Արշակ Սրբազանի թիկունքին եւ բոլոր այն այս երկկողմանի աջակցությունը վերաբերվում է վեհափառին եւ եկեղեցականներին, բոլոր ովքեր հավատարիմ են մնացել իրենց ուխտին, եւ ահա ծնվում է մի խայտառակ, մի զավեշտալի մեղադրանք։ Ներողություն եմ խնդրում այս արտահայտությանս համար, բայց ջեբը պլանկցել դա այլ հաստատություններին հատուկ գործընթաց է, հատուկ ոճ է։ Լիակատար ամբողջական աջակցություն եմ հայտնում Արշակ Սրբազանին, Միքայել Սրբազանին, Բագրատ Սրբազանին, Մկրտիչ Սրբազանին եւ բոլոր խղճի բանտարկյալներին, ովքեր այսօր պայքարում են հանուն մեր երկրի ազատության, անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության համար Նիկոլ Փաշինյանի զնդաններում, փողոցներում, հրապարակներում։ Հիմա անցնենք այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծեց։ Ձեր մոտ դեժավյու չկա՞։ Իմ մոտ օրինակ կա, հիշում եք, ասում էր, հա, հեսա կհասնեմ Երևան, նենց մի բան ցույց կտամ։ Ճտիկով գրիչն էր։ Հրայր Թովմասյանի ճտիկով գրիչը, որ այ Հրայր Թովմասյանը ինձ սենց բան ա տվել։ Այդպես մի ճտիկով գրիչ էր այն փաթեթը, որ ինքը հրապարակեց։ Փաթեթը կիսատ էր, էական թղթեր չկային, որոնք բանակցային գործընթացի ամբողջականությունը կապահովեին։ Մասնավորապես նորացված Մադրիդյան սկզբունքի մասին որևէ բան չկա, մասնավորապես Մինսկի խորհրդաժողովի իննյակի առաջարկների մասին որևէ բան չկա։ Եվ իհարկե մեծագույն զավեշտը վերաբերվում էր Քիվեստի փաստաթղթին։ Փոխարենը տպում են ինչ-որ մի հատ թղթի կտոր, բառակույտ, որը իբրև թե Նիկոլ Փաշինյանին փոխանցել էր Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբը 2008 թվականին։ Հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը հենց այդ նախընտրական շտաբում էր։ Թվագրված 99 թվականով ու վերջ, օրիգինալ չկա, ընդամենը ինչ որ հավաքած մի հատ տեքստ։ Ես երկու օր առաջ Քիվեստի համաձայնագրից երեք էջ հանրայնացրեցի։ Քիվեստի համաձայնագիրը նախատեսում էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում այն տարածքները, որոնք հայկական կողմի վերահսկողության ներքո էին, այսինքն Մարտակերտի արևելքից եւ Մարտունու արևելքի են փոքր շրջանները չհաշված, անցնում էին հայկական կողմի ինքնիշխանությանը, Ադրբեջանը որևէ պահանջ չէր ներկայացնում։ Լաչինի միջանցք ունենում էր նույն կարգավիճակը, ինչ Լեռնային Ղարաբաղը, այսինքն Հայաստանի մաս էր կազմում։ Ապա շրջափակվում էին բոլոր կապուղիները, բոլոր, այլ ոչ թե Ադրբեջանը թույլ էր տալիս, որ Ղազախստանից իր տարածքով չորրորդ կարգի մի բուռ ցորեն բերեն։ Փոխարենը Հայաստանը Ադրբեջանին էր տրամադրում միջանցք անխոչընդոտ, բայց սա գոնե անկեղծորեն դրա մասին նշվում է։ Ի դեպ, այդ միջանցքի ուրեմն օդային տարածքը, միջանցքից վերև տակի հողը հայկական էր, այսինքն Ադրբեջանին անցնում էր որոշակի հաստությամբ ասֆալտ։ Սա է իրականությունը եւ իմ համար ուղղակի պարադոքս է եւ բանականության նկատմամբ վիրավորանք է ասել թուղթը չկա, չենք տեսել, բայց սենց բանա գրած։ Այդ ով Լյուցիֆերն էր երազում բերել այդ տեքստը թելադրել, չենք տեսել, բայց սենց բան է գրած։ Մյուսը, Նիկոլ Փաշինյանին ես երկար փորձեցի նույն հարցը տալ, Վերջը վերջո ինչ է ինքը պատասխանել 2019 թվի փաստաթղթին։ Փաստաթուղթը հրապարակած է, կարող եք դուք էլ նայել, բայց այդտեղ պարզ գրած է Արցախի ժողովուրդը, բնակչությունը, հա, բնակչությունը, տարբերությունը չգիտեմ, սկզբունքային է թե չէ, կամ ինչքանով սկզբունքային է, ստանում էր իր քաղաքական կարգավիճակը, ապագա իրավական կարգավիճակը որոշելու հնարավորություն, որի օրակարգը որևէ բանով սահմանափակված չէր, որի արդյունքը որևէ մեկը չէր վիճարկելու, ստանում էր անցումային կարգավիճակ, որը ապահովում էր բնական կենսագործունեությունը հանրապետության, ստանում էր իրավունք մասնակցելու ԵԱՀԿ եւ ՄԱԿ, միջազգային կառույցների նիստերին, որտեղ քննարկվում է Արցախի հարցը։ Հայաստանը դիտվում էր որպես Արցախի անվտանգության երաշխավոր։ Ինչ էր Նիկոլ Փաշինյանի արձագանքը այս թղթին։ Համեմատեք այն իրավիճակը, որը կարող էր ստեղծվել այս թղթով, եթե Նիկոլ Փաշինյանը համաձայնվեր, եւ համեմատեք այն իրավիճակը, որը մենք ունենք այսօր։ Ինչի այս թուղթը ստանալուց հետո Նիկոլ Փաշինյանը սաստկացրեց իր հռետորաբանությունը։ Գիտակցաբար դա արեց, թե չէր հասկանում ինչը։ Եթե սկզբից 50-50 էր հավանականությունը, իր վերջի հայտարարությունները, որ Արցախը թոկ էր եւ պետք է կտրեինք, ցույց էր տալիս, որ գիտակցաբար է տարել սաբոտաժի։ Եվ վերջապես, Նիկոլ Փաշինյանի օրոք միայն ԵԱՀԿ Մինսկի խումբը չէր բանակցությունների հարթակը, ինչ էր ինքը բանակցել ուղղակի Ալիևի հետ։ Դուշանբեում, Աշխաբադում, Դավոսում, Մյունխենում, Սանկտ Պետերբուրգում, ինչ է բանակցել։ Դրա մասին որոշակի տեղեկություններ տվել է Ալիևը պատերազմից մի քանի օր առաջ։ Նիկոլ Փաշինյանը չի երգել, ուղղակի դժգոհել է, թե ինչի է գաղտնի տեղեկության արտահոսք կազմակերպում։ Ասել է, ես էլ նենց բաներ կասեմ, որ Ադրբեջանը անհուսալի կապակայունանա, չի ասել։ Հետևաբար, եթե Նիկոլ Փաշինյանն ուզում է ամբողջական պատկերը տալ բանակցություններին, թող նաև նշի, թե ինչ է ինքը քննարկել Ալիևի հետ տետատետ, առանց օտար աչքերի եւ ականջների։ Թերևս անցնենք հարցերի, շնորհակալություն։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Խաչատրյան, ես կցանկանայի դուք արձագանքեիք ԱԱԾ-ի միջոցով պատարագների ընթացքում պատարագի տեքստը ցենզուրայի ենթարկելու, զեղչելու, կրճատելու եւ այնտեղից Գարեգին երկրորդի անունը հանելու այս երևույթին, ինչպես տեսանք, Փաշինյանը հաստատեց, որ ԱԱԾ-ն նույնպես զբաղվում է այս հարցով, ինչպես եք սա գնահատում, եւ Փաշինյանը տեղեկացրեց, որ փաստորեն կիրակի օրը 7 վերքում է մասնակցելու պատարագի, սա նշանակում է, որ արդեն իսկ գտնվել է մի քահանա, ով պատարագի ընթացքում կզեղչի Գարեգին երկրորդի անունը։ Չեք կարծում, որ այս կերպ հարվածի տակ են դրվում տարբեր քահանաներ, որոնք հետո արդեն նաև քննադատության թիրախում են հայտնվում իրենց այս քայլի համար։ Եւ մի հարց էլ, Փաշինյանը նշեց, որ փաստորեն ուզում է ունենալ մի կաթողիկոս, որը ոչ թե կենթարկվի իրեն, այլ որ չի ենթարկվի օտարերկրյա գեներալի, մայորի, լեյտենանտի եւ այլն։ Սա քանի որ շատ լուրջ մեղադրանք է, ճիշտ չէ, որ եթե իսկապես այդպիսի փաստեր կան, քրեական գործ հարուցվի, հետաքննություն արվի, հատկապես որ ինքը նշում է, որ արդեն ամեն ինչ բացահայտված է, եւ որպեսզի հանրությունն էլ հասկանա, թե որքանով է դա իրականությանը համապատասխանում։ Շնորհակալություն։ Շատ բազմակողմանի հարց տվեցիք, փորձեմ պատասխանել։ 2018 թվականի օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում իր կառավարության 100 օրվա միջոցառմանը, որին ի դեպ մասնակցում էին բացառապես ԿՊԱ-ական նախարարները, օրինակ մեր Գրիգորյանը չկար, Արսեն Թորոսյանը չկար, դե դաշնակցական եւ ԲՀԿ-ականները չկային։ Ինքը հայտարարեց, մարտի 1-ի գործը սկզբունքորեն ամբողջովին բացահայտված։ Դատախազը մինչև այս այսօր որևէ հայտարարություն չի անում, թե մարտի 1-ի գործը բացահայտված։ Ասեց, դե ասեց, հետո ասեց։ Իրականում քրեական գործ չկա, ինչ որ դուք եք ասում, տրամաբանական է։ Եթե մեկին մեղադրում ես գործակալ լինելու մեջ, պետքա գործ բացվի։ Նման գործ չկա, մենք բազմաթիվ հարցումներ ենք ուղարկել։ Որևէ կուսակցությունների, զինվորականների նկատմամբ նման գործեր կան, թե չէ։ Հիմա էլ կաթողիկոսին, այսինքն դու մարդուն մեղադրում ես գործակալ լինելու մեջ, քրեական գործ պետքա բացվի։ Կամ եթե եկեղեցականներին մեղադրում ես գործակալ լինելու մեջ, քրեական գործ պետքա բացվի այդ հատկանիշով է։ Ոչ թե ջեբը պլան գցելու, հազար ներողություն, որ ուղղակի վիրավորանք է, ոչ միայն եկեղեցու, այլ նաև ժողովրդին, որ ահա ինչ կասեմ, ուզեմ կասեմ, դի հավատաս ուզես, չուզես։ Առաջին հարցին հետագից եկանք։ Իսկ բռնակալական երկրներում ինչպես է լինում։ Բռնակալական երկրներում իրավապահ համակարգը դառնում է քաղաքական իշխանությունների գործիք։ Այո, ԱԱՑ-ին կուղարկեն, որ եկեղեցականների հետ զրուցի։ Չեմ բացառում, որ կուղարկեն լրատվամիջոցներ, որ լրատվամիջոցների հետ զրուցեն։ Դա է։ Կգտնվեն հայր գապոններ, չեմ բացառում։ Այսինքն արդեն գտնվել են։ Ճիշտ է մեղադրել այդ հոգևորականներին, ովքեր համաձայնում են զեղչել։ Գուցե նրանք էլ ճնշումների տակ են, պարոն Խաչատրյան։ Իսկ Արշակ Սրբազանը ճնշման տակ չէր։ Իսկ մամուլը ճնշման տակ չի։ Չի նշանակում։ Եթե ճնշման տակ ես, ուրեմն ասա ճնշումն այնքան մեծ է, որ չեմ կարող կատարեմ իմ պարտականությունները։ Դիմի վեհափառին կարգալույծ եղի, ավազանի տանը վերցրա, գնա, չգիտեմ, ասում են Հայաստանում այդքան գործ կա։ Գնա ուրիշ գործով զբաղ։ Ամեն պաշտոն, ամեն պատասխանատվություն, ամեն դիրք իր պարտականությունները, իր պատասխանատվությունները ունի։ Բա համոզում ես կոչվես հոգևորական, համոզում ես քեզ ոչ ոք չճնշի, այս Երկու պատասխանեցի, թե ինչ որ բան բաց մնաց։ Երկու հեռուստաընկերություն։ Արյուն Խաչատրյան, ընդդիմությունը այստեղ չի տեսնում իր մեղքը, որ Փաշինյանը արդեն հասել է կաթողիկոսին։ Նկատի ունեմ, որ չկարողացան ժամանակին հեռացնել, որովհետև փորձեր արվել են։ Դե եթե փորձեր արվել են, Այս իրավիճակում դուք ինչ ելք եք տեսնում, ընդդիմությունը ինչ պետք է անի, պետք է օրակարգ թելադրի Նիկոլ Փաշինյանը եւ ընդդիմությունը գնա այդ օրակարգի ետևից, թե գուցե դուք նաև հիմա օրակարգ թելադրեք։ Չէ, մենք մեր օրակարգը ունենք, այլընտրանքային օրակարգը ներկայացրել ենք։ Ի դեպ, մենք, հենց մեր քաղաքական ուժն է, որ Դաշնակցությունը դեռևս 19 թվականին, երբ բոլորը ասում էին վերևն Աստված, ներքև Նիկոլ Փաշինյան, կամ չէ, երկուսն էլ հավասար ինչ որ միտեղ հորիզոնի վրա։ Մենք էինք ասում, ժողովուրդ, բռնակալություն է գալիս։ Մենք էինք 20 թվին պայքարում, 21, 22, 23, 24, 25 թվին։ Հիմա դատարանի Բաքվում ովքեր են։ Մերոնք են, չէ, մերոնք են։ Մերոնք են դատարաններում, մերոնք են զնդաններում։ Այլ խնդիր է, որ հիմա մենք տեսնում ենք, որ հասարակական ճնշումը չգեներացվեց։ Նիկոլ Փաշինյանը թեպետ ասում է, չեք ուզում հեղափոխություն արեք, բայց մարդիկ որ հավաքվում են, տեսնում եք ինքը ինչ հակահեղափոխություն է իրականացնում։ Գնում ենք դեպի ընտրություններ, ճիշտ է, չենք բացառում, որ այս 7 ամսվա ընթացքում ինչ որ զարգացումներ կարող է լինեն, եւ օրենքը մեզ հնարավորություններ է տալիս հակազդելու, բայց գնում ենք դեպի ընտրություններ եւ նաեւ աշխատելու ենք, կոչ ենք անելու, որ բնակչությունը մասնակցի ընտրություններին, ինչ որ մենք տեսանք Վաղարշապատում, ինչի Նիկոլ Փաշինյանի թեկնածուն անցավ։ Ճիշտ է, ընտրողների 22%-ն էլ չի հավաքել, որովհետեւ մասնակցությունը քիչ է։ Այսինքն, ուղղակի կոչ ենք անելու մարդկանց գնալ եւ մասնակցել։ Ընդդիմադիր դաշինքներ ձևավորել, այլ ոչ թե ձայները փոշիացնել, որովհետեւ այդ բոնուսի արդյունքում է, որ Նիկոլ Փաշինյանը, օրինակ, ազգային ժողովում ունի ընտրողների, ներողություն, պատգամավորների 2/3։ Այն դեպքում, երբ ժողովրդական քվեարկությամբ 53,9%-ն էր հավաքել։ Խնդրեմ News.am։ Պարոն Խաչատրյան։ Ի դեպ, ներողություն եմ խնդրում, էլի Նիկոլ Փաշինյանը 2-3 տարի առաջ ասել էր ԱԱՑ-ը գնա սատանա բռնի։ Երևի դա էլի փորձում է եկեղեցու մեջից են սատանաներին գտնեն, որ վեհափառի անունը զեղչեն։ Այդ հրամանի շարունակությունն է։ Պարոն Խաչատրյան, քիչ առաջ իշխանական պատգամավորները լրագրողները մեղադրում են, թե ինչու ենք մենք, օրինակ, եկեղեցու թեման օրակարգային դարձնում եւ նախագծերից չենք խոսում։ Մեղադրանքը մեզ էր ուղղված, հիմա մենք ենք օրակարգ դարձրել եկեղեցու հարցը, եւ երկրորդ, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Հայաստանը բռնապետական երկիր է դարձել։ Նիկոլ Փաշինյանը եւ ընդհանրապես ԿՊԱ-ականները մշտապես ասում են, դե եթե բռնապետական ենք, դուք էստեղ ինչ գործ ունեք, ոնց եք խոսում։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ էլ ասում էր, բոլորդ եթե հավատամ մամուլին, ինչ ամեն ինչ գրում են, դուք բոլորդ ԱԱՑ պատվալներում կլինեք։ Այնպես որ սպասենք, հա, երևի։ Ռուզան, իսկ բռնակալական երկրներում էլ ինչպես է լինում։ Եկեղեցուն են ճնշում, ընդդիմությանն են ճնշում, մամուլին են ճնշում։ Գիտեք, ասում է, չես կարող լինել կիսահղի, չէ՞։ Եւ մամուլը չի կարող լինել կիսաազատ։ Ինքը կամ ազատ է եւ գրում է բաներ, որը մեկին դուր է գալիս, մյուսին դուր չի գալիս, կամ պրավդա է, որը գրում են, ինչ որ Կրեմլից ասում են գրի։ Հիմա որպես ազատ մամուլի ջատագով ես ասում եմ, այո, գրեք, իմ մասին էլ գրում են, չէ՞, բաներ, որոնք իմ դուրը չեն գալի։ Բայց ես հասկանում եմ, կամ կա այս այլընտրանքը, կամ կա պրավդան, Տրիբունա Լյուդու, Ռաբոտնիչեսկո ձելո, լավ, դրանք է այլընտրանքը։ Այնպես որ ինչի եք զարմանում, որ բռնակալական երկրում մարդիկ իրենց պահում են ինչպես բռնակալական երկրում իշխանությունները։ Հիմա մյուս հարցին։ Եկեք սովետի ժամանակվա մի անեկդոտ պատմեմ։ Ուրեմն Նադեժդա Կրուպսկան գնում է պիոներների հետ հանդիպան եւ ասում է. «Լենին պապիկը շատ բարի է»։ Պիոներներից մեկն ասում է. «Բարության մասին մի բան կպատմեք»։ Ասում է. «Դե մի անգամ ինքը Սակոլնիկիում նստած գիրք էր կարդում, երեխեքը ֆուտբոլ էին խաղում, գոռգոռում էին, Լենինին ջղայնացնում էին, վեր կացավ, ասում, մեկին բռնեց, նենց տվեց, նենց քիթից արյունը ֆշաց»։ Ասում է. «Լավ, բա դրա բարությունը ո՞րն է»։ Ասում է. «Կարար չէ իրան էլ սաղ ընտանիքին էլ գնդակահարեր»։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, լինելով իր էության նեոբոլշևիկ, այդ նույն վարքագիծն է դրսևորում։ Գոհ եղեք, որ դեռ շնչում եք։ Եվ դա նույն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը։ Այսինքն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը հենց դա է։ Զարմանալու բան չկա։ Հարց կա, մի հարց ու վերջ, Սիվիկ, խնդրեմ։ Քանի որ որպես լրագրող եմ հանդես գալիս, այլ ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուստի Ռոբերտ Քոչարյանի օրոք իմ ապրած ապրումներով երևի թե չկիսվեմ, այդ բռնակալական երկրում ապրած քաղաքացու ապրումները նկատի ունեմ, ինչևէ։ Հիմա որպես լրագրող, որը իրեն համարում է ազատ մամուլի ներկայացուցիչ, պարոն Խաչատրյան, խնդրում եմ ասել, մեջբերումները, որ արեցիք QST փաստաթղթից, դրա օրիգինալի կոպիայից էր եւ ինչպես է այդ կոպիան հայտնվել ձեր ձեռքի տակ եւ ինչու ամբողջական փաստաթուղթը չեք հրապարակել, այլ միայն որոշակի հատված։ Պարոն Խաչատրյան, ձեր թույլտվությամբ նաև երկրորդ հարցը որպես շարունակություն։ Ժամանակին Առավոտ օրաթերթը տպագրել էր ներքին շրջանառության համար, ՀՅԴ ներքին շրջանառության համար կազմված մի շրջաբերական 55 թվագրված, որտեղ ձեր մտահոգություններն էիք հայտնում, այսինքն դաշնակցական ձեր գործընկերները Կետերով չանցնեմ, որովհետև շատ ընդգրկուն է, միայն մի մեջբերում։ Օրվա իրավիճակից եւ միջազգային իրողություններից ելնելով, եթե այսօր հրաժարվում ենք ազատագրված տարածքներից, կարող ենք հրաժարվել Հայ դատի պայքարից։ Այս ուղով առաջ գնալու դեպքում երկիրը չենք դնել նորանոր աղետների առաջ։ Փաստորեն ժամանակին ՀՅԴ-ն դեմ էր QST փաստաթղթին, հիմա տարիների հեռվից ասում ենք, որ այն մի հոյակապ փաստաթուղթ էր, որը Ադրբեջանը վիժեցրեց։ Այդ ինչ փաստաթուղթը, անկեղծ ասած, չեմ կարող ասել, չգիտեմ։ Չեմ բացառում, որ այսպես կոչված 004-ի նախնական վերսիան ա եղել։ Հիմա ձեր հարցին ի պատասխան, իհարկե, պատճենա։ Ես որտեղից ունենամ հենց այն թուղթը, որը ներկայացվել էր, Քիվեստում դրվել էր նախագահներ Քոչարյանի եւ Ալիևի սեղանին։ Պարզ է, չէ, որ դա պատճեն է։ Որտեղից ինձ իմ անձնական արխիվներից, որոնք երկար ժամանակ պահել եմ։ Իմ սեփականությունն է, ծագման մասին ինչ խոսեմ։ Բայց եթե իշխանություններն ասում են, որ դա կեղծ փաստաթուղթ է, ուրեմն պետք է ասեն իրականությունը որն է։ Եթե ասում են սա իրական փաստաթուղթ է, պետք է ասեն, որ այդպես իրական փաստաթուղթ եղել է։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծում է բոլոր փաստաթղթերը, ի դեպ իմ հարցը, որ ես իրան տվեցի ազգային ժողովում, ինչ ասացի, ասկին ամեն ինչ կբացահայտել եք, նշանակում է ոչ մի բան այլևս գաղտնիք չէ։ Բայց եթե որոշեն, որ գաղտնիք է, եւ ես գաղտնիք եմ բացահայտել, ես, Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի հայտնվենք նույն բանտախցում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Երկրորդ մասը ժամանակը բաց թողեցիք սպառվեց։ դիվանագիտորեն։